Բարի երեկո, դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը AMJ հեռուստակայանի եթերում։ Այսօր խոսելու ենք մի խնդրի մասին, որը հասարակական մեծ հնչեղություն ունի, սակայն պատկան մարմինների ուշադրությունը չի արժանացել, ինչպես նաև չի արժանացել լրագրողներից, լրատվամիջոցների պատշաճ ուշադրությունը։ Խոսքը վերաբերվում է Քարահունջի հնագույն աստղադիտարանին, որի մասին կարծես թե շատերս գիտենք, և շատերը հպարտանում ենք դրանով, որ կարիք չկա ապացուցելու մի շարք գիտնականներ և ոչ միայն հայ գիտնականներ, այլ նաև օտարերկրյա ընդունել են, որ դա այնտեղ եղել է, ուրեմն, հնագույն աստղադիտարան, հանրահայտ ակադեմիկոս, երջանկահիշատակ Պարիս Հերունին առաջ է քաշել տեսություն, որ այնտեղ եղել է այդ աստղադիտարանը, ունի 7500-ից մինչև 40000 տարվա պատմություն, այսպիսի տեսություններ կան, և ոչ միայն Հայաստանում, այլև արտասահմանում շատերը ընդունում են դա։ Իսկ մեր օրերում պարզվում է կան գիտնականներ, որոնք փորձում են հակառակն ապացուցել և տարիներ շարունակ քայլեր են ձեռնարկում այդ ուղղությամբ, և հիմա բանը հասել է, ինչպես ասում են, վերացնելուն։ Ամենայն դեպս այդ մասին արձագանքում են հանրային, ուրեմն, փրկենք Քարահունջը, այսպես է կոչվում, քաղաքացիական շարժման անդամները, որոնցից մեկն էլ իմ այսօրվա զրուցակիցն է։ Ինչպես արդեն ասացի, Պարիս Հերունու, ակադեմիկոս Պարիս Հերունու դուստրն է Նանա Հերունին, որի հետ հիմա կապ ենք հաստատում Երևան։ Բարև ձեզ, Տիկի Նանա, և շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, Արտուր, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք և անդրադարձակ ես թեմային։ Գիտեք, ես մի քիչ այսպես որքանով հնարավոր է խորացա փաստաթղթերի, վիդեոների, տեսանյութերի մեջ, թե վաղուց հետևում է այդ ուրեմն գործընթացին, ամեն դեպքում խնդրում եմ շարունակեք, ինչ է կատարվում։ Խոսք է գնում վանդալիզմի մասին, արդյոք այնտեղ իսկապես այդպիսի երևույթներ կան։ Կա պատմաբան Աշոտ Փիլիպոսյան, որը լիցենզիա ունի անցկացնելու երկարատև պեղումներ Քարահունջում։ Նա մոտ 2014 թվականից աշխատանքներ է կատարում այնտեղ, բայց այս 2018 թվականի օգոստոսին սկսեց ինչ-որ ագրեսիվ գործողություններ անել, դա այլ կերպ չի կարելի անվանել, չակերտներում պեղումներ միայն, սկսեց փորել քարերի տակ, զուտ մեգալիտների տակ, որոնք հանդիսանում են աստղադիտական գործիքներ, և իրենց մի փոքր անգամ տեղաշարժը ընդունելի չէ։ Նա պեղումները կատարում է վերամբարձ կռունկներով, բանվոր դասակարգի, սևագործ բանվորների ձեռքերով և քլունգներով, բահերով, այդպես չեն անում պեղումներ, հա, գիտեք։ Որոշակի չափանիշներ պետք է լինեն, այո։ Ուշությամբ ես կարող եմ նկարներ անգամ ցույց տալ։ Խնդրեմ։ Սա, ուրեմն, Երևում է։ Այո, այո, կռունկը։ Ինչ-որ ընկերություն է, այո։ Հա, լինի, այո, տեսնում եք այստեղ քարը, որը քարի տակը փորված է, ոնց որ օդում կախված լինի այս քարը, վտանգ կար, որ ինքը կարող անգնի, կողքն էլ քլունգը սիրուն դնում են, իրանք էլ հենց նկարում են, և քարի վրա կարող եք տեսնել քլունգի տեղեր, այսինքն բնացված են անգամ քարերը, այո, այսպես տրոսերով կապում են, բարձրացնում են քարերը, ինչը թուլատրելի չի, ծանր տեխնիկայի, ուրեմն, կիրառումը միայն հազվադեպ դեպքերում է թույլ տալիս եվրոպական կոնվենցիան, որը վավերացրել է Հայաստանը, բանվորները, տեսնում եք, և ոչ մի ասված էր, որ պեղումները պետք է լեհ մասնագետների հետ իրականացնեն, բայց ոչ մի մասնագետ այնտեղ ըստ մեր տեղեկությունների չի եղել, և նաև, ուրեմն, ինքը պեղել ասաց, նաև, որ չէ, այդպես տրանշեներ, խրամատները փորել քարերի ողջ երկայնքով, այսինքն ինչի համար, և ևս մեկ անգամ ապացուցել մեգալիտների աստղադիտարան լինելը, որովհետև պարզվում է տակը քարերի, մի հատ քարե պատ կառուցված,
որը նույնպես ապահովում է քարերի կայունությունը, որ դարեր շարունակ իրենք պետք է անշարժ դիրքում գտնվեն եւ ոչ մի բան իրանց վրա չազդեր։ Այսինքն ինքը այսպես խրամատներ է քարերի երկայնքով փորել եւ եւս մեկ խախտում է օրենքի, նա պեղելուց հետո ինչ որ մի շրջան պեղում են, հետո գնում են, որ մի քանի ամիս հետ նորից գան, պետք է ծածկել ըստ օրենքի, այնտեղ պարկեր են դնում հողով, կավե մի թեթև ծածկում են, մի խոսքով ձևեր կան, այդ էլ չի արել, թողել այսպես բաց ամեն ինչը։ Եվ Սիսիանի եղանակի քմահաճույքին, այսինքն ձմեռվանից հետո հիմա պարզ չի, տեսնում եք քարերի տակ։ Այո, այո։ Օրաց։ Այո։ Ես ուզում եմ հասկանալ նպատակը որն է, այդ պեղումների ինչ է ուզում գտնել։ Այս ես որքանով տեղյակ եմ, այսինքն այդ գիտնականը Փիլիպոսյանը ուզում է ապացուցել, որ այնտեղ չկա աստղադիտարան եւ ընդհանրապես այնտեղ բնակատեղի է եղել եւ դամբարան, որքանով ես հասկացա, դա է ուզում ապացուցել։ Իմաստը, լավ, վերանանք հայրենասիրությունից, որ շատ-շատ ազգեր չեղած տեղից ինչ-որ բաներ են հորինում եւ աշխարհի ներկայացնում են, որպես իրենց երկիրը գրավիչ դարձնեն, բայց այս մարդը, որը ազգությամբ հայ է, եթե դա աներ, ասենք, ազգությամբ մեկը, ադրբեջանցի եւ այլն, կհասկանա, թե ինչ խնդիր է լուծում։ Ինչ խնդիր է ուզում լուծել Փիլիպոսյանը, ուզում է ինչ ապացուցել։ Դժվարում եմ ասել, դա չհասկանալու ինչ միտում է, դրսից ֆինանսավորման միտում է, ուղղակի անխելք են, թե որևէ սա ամբողջ իրար հետ, թե ուզում են Էրոնո անվան վրա կամ Քարահունջի անվան վրա ինքնահաստատվելու խնդիր ունեն, ես դժվարանում եմ ասել, կամ այդ ամեն ինչը միգուցե իրար հետ։ Բոլոր դեպքերում այսպիսի տպավորություն ա, որ տարվում ա նրան, որ այդ քարերը տեղաշարժեն եւ վերջին հաշվով բերեն նրան, որ դա արդեն չկարողանա որ չլինի ապացուցել աստղադիտարանի վարկածը, եւ եւս մեկ օրենք կա, ուրեմն ՀՀ օրենք գոյություն ունի, որ եթե կարծեմ մոտ 70%-ը հուշարձանի այս կամ այն պատճառով, ուրեմն ավիրվում է, դա հանվում է հուշարձանների ցանկից։ Մեր կարծիքով ինքը տանում է հենց դրան։ Դուք ասացիք, որ դրսից ֆինանսավորելու այդպիսի վարկած կա եւ դուք առաջին չեք, ես կարդացել եմ նաեւ այլ տեղեր։ Կոնկրետ ով կարող է շագրգված դնել այդ հարցում։ Շագրգրվածները շատ կարող են լինել, նույն Անգլիան, որին պետք չի, որ իր Սթոնհենջից ավելի հին աստղադիտարան լինի աշխարհում, կարող է շահագրգռված լինել մեր հարևանները, Ադրբեջանը, Թուրքիան, կարող է Իսրայելը, որովհետև էլի վարկած կա, այնտեղից փաստ է, որ անհետանում են քարեր, քարերը գողացվում են եւ ասում են, որ վաճառվում են։ Դրսում։ Հա, մենք չենք դուրս են վաճառվում, այո, ասում եմ, որ դա իհարկե մենք չենք կարող ապացուցել, դա պատկան մարմինների ուրեմն գործառույթն է, բայց ասում են, որ Իսրայել են վաճառվում այդ քարերը, նրանք մի քանի տարի պահում են իրաց, մեկ էլ եւ բացահայտում են որպես իրենց հնություն։ Այո։ Ներկայացնում են որպես իրենցը։ Գտնում են, հա, նոր, այսպես ժամաշահագրգռվածները շատ են եւ դա գրանտեր է, ֆինանսավորումը գալիս է, ուրեմն գոյություն ունի կրթության եւ գիտության նախարարության կից, գիտության կոմիտե, կոնկրետ այս Քարահունջի պեղումներ ասածը ֆինանսավորվում է այդ գիտության կոմիտեի կողմից։ Հիմա ՊՕԱԿ, չէ, այդպես է կոչվում։ ՊՕԱԿ, այո։ Չէ, ՊՕԱԿ-ը դա ուրիշ է, ՊՕԱԿ-ը պատկանում է մշակույթի նախարարությանը։ Այո, Աշոտ Փիլիպոսյանը ՊՕԱԿ-ի գիտքարտողարն է, եւ ՊՕԱԿ-ն է այդտեղ ստեղծված զորած քարեր արքելոց։
Այո։ Թանգարան, այսպես ակոչվում, որի մեջ մտնում է Քարաունջ Աստղադիտ դարանը։ Դա պատկանում է Պուակին։ Այո, բայց ֆինանսավորվում է այլ տեղից, հա, դրսից, այդպես է։ Այո, ֆինանսավորումը, չգիտեմ, ինչ որ գրանտեր է, որը տալիս է գիտության կոմիտեն, կրթության եւ գիտության նախարարության գիտության կոմիտեն։ Հիմա պատկան մարմինները թող ԱԱՑ-ն թե որը մեկը ով հնարավորություն ունի, թող հարցը ուսումնասիրի եւ տեսնի որտեղից եւ ինչու է դա ֆինանսավորում, ում է դա պետք, ում դրսից, այո, ինչ որ մեկը դա անում է մեր այսպես կոչված հայ մասնագետների ձեռքերով։ Իդեպ դա զարմանալի չէ, որովհետեւ մենք նաեւ պատմությունը կեղծելու հայ պատմաբանների կողմից փաստեր ենք ականատես եղել, ամեն դեպքում կարծում եմ շատ շատ կարևոր հայտարարություն է սա եւ պատկան մարմիններ հատկապես ԱԱՑ-ն, այսպես ասած, մաներ խանութներ այցելելու փոխարեն այսպիսի հարցերի պետք է ուշադրություն դարձնի։ Դուք ասացիք եւ փաստ է, որ այդ պեղումները սկսվել են դեռևս 2013-14 թվականներին, ճիշտ է։ Այդ ծրագիրն էր սկսվել այն ժամանակ, թե դա ավելի մեծ թափ ստացավ վերջերս այդ ֆինանսական մանրամասներ տեղյակ եք ունեք այդպիսի։ Ես ճիշտ ասած կապ չեմ ունեցել Քարաունջի հետ, ես ուրիշ բնակավարում եմ, ես ուղղակի օգոստոսին, երբ որ այս աղմուկը բարձրացավ, բարձրաձայնեց Սիսիանի ժողովուրդներ գնացել ու դեմները առել, այսպեսի ռոլիկ ընկավ ինտերնետ, որ Սիսիանի ժողովուրդը գնացել էր ու այս Պիրկոսյանին արգելում էր, այսպես կռվում էր, որ դադարեցնեն պեղումները, այդ ամենը ընկավ համացանց եւ այդտեղից մենք իմացանք եւ ես էլ իմ տղան էլ չկարողացանք անտարբեր մնալ այս հարցին, քանի որ ինչպես ասեցիք, իմ հայրը 4 տարբեր ուսումնասիրություններ է արել, այո, ուսումնասիրություններ է արել, արշավներ է կազմակերպել եւ 4 գիտական մեթոդով ապացուցել է, որ Քարաունջի Աստղադիտ դարան է եւ ոչ ոք առ այսօր ոչ մի գիտական մեթոդով չի բերել որևէ հակափաստարկ։ Եվ այս աղմուկը ասեմ նաեւ, որ 2018 թվականի մայիսին Քարաունջում կատարվել էր վանդալիզմի ակտ, քարերի վրա ինչ որ անհայտ անձինք կարմիր ներկով ինչ որ սիմվոլներ էին նկարել, և Քարաունջի վարիչ կան մի հատ էլ Աշոտ Ավաքյան, որը այդ Պուակի գծով վարիչն է, այսպես ասած, Քարաունջ Աստղադիտ դարանի, և նա կորցկել էր այս փաստը, և պատկան մարմիններին այս վանդալիզմի մասին չէր տեղեկացրել, երբ համացանցում այսպես աղմուկ բարձրացավ, ակտիվիստներից դիմեցին մշակութային փոխնախարարությանը, փոխնախարար Տիգրան Գալստյանը, եւս մեկ ամիս հետո դրանից նոր դիմեց, ստիպված այդ աղմուկի ուրեմն ճշման տակ ստիպված եղավ դիմել պատկան մարմիններին։ Իսկ որևի արձագանք մինչ այժմ, օգոստոսից մինչև հիմա այդպես ակտիվ շարժում է ընթանում ի պաշտպանություն Քարահունջի, հա, այսպես ասենք, որևէ արձագանք ոչ միայն ուժայինների կողմից, ոստիկանությունից, մշակութային նախարարությունից եղել է։ Ես բազմաթիվ նամակներ եմ գրել համ ԱԱՑ, համ մշակութային նախարարություն, համ նախագահային, համ վարչապետին եւ այլ եւ այլը, հիմնականում բոլոր նամակները, այդու նաեւ վարչապետին նամակները վերահասցեագրում են մշակութային նախարարություն, այսինքն այն գերատեսչությունը, ով վրա բողոքում ես, եւ իրենք ինչ որ անհեթեթ ամեն անգամ պատասխաններ են ուղարկում, իսկ իրենց Facebook-յան էջերում, օրինակ, Տիգրան Գալստյանը անվանել էր Քարահունջի ուրեմն պայքարին մասնակցող մարդկանց պրովոկատորներ, գրել էր «Փրկեն Քարահունջը պրովոկատորներից», այսինքն մեզնից, իսկ Նազենի Ղարիբյանը, այն ժամանակ էլ փոխնախարար էր ինքը, մեզ անվանել էր «գերազգային տգետներ» եւ ասել էր, որ ինքը որպես
գիտնական ասում, քարահունջը աստղադիտարան չի, դամբարան է եւ վերջ։ Պարզ է։ Այսպիսին է, եւ ուզում եմ նաեւ միգուցե դուք տեսել եք այս վերջի շրջանում հաղորդումներ կազմակերպեցին Ֆիլիպոսյանը եւ Պավել Ավետիսյանի մասնակցությամբ, ով հանդիսանում է ուրեմն նա հանդիսանում է հնագիտության ինստիտուտի, ակադեմիական ինստիտուտի տնօրեն, եւ ինչպիսի հեգնանքով եւ ծաղրանքով էր ինքը խոսում, ասում է, հորինում են, որ հայկական լեռնաշխարը օրան է, բնորան է, հայ գեն են հորինել, հասկանում են տարերի մասին եւ այլն, այսինքն այն մարդիկ, ովքեր պետք է հակառակը հայ այդ ամեն ինչը պաշտպանեն եւ մեծարեն, ինքը ասում է, որ հերունին չէ, այդ գիտնական չի, ով որ հաստատել է, հիմա չթվարկեմ, մի շարք հանրաճանաչ գիտնականներ, ովքեր հաստատել են այդ տեսությունը, իրանք էլ գիտնականներ չեն իրենց երկրերում, եւ բացի դրանից հիմա գենետիկական բոլոր ուրեմն ուսումնասիրությունները ապացուցում են, որ ամեն ինչը գնացել է կարտությունը հայկական լեռնաշխարից, Պավել Ավետիսյանը թե չի կարդում, թե դա էլ իր համար միգուցե գիտություն չի, այսպեսի զավեշտալի մի բան է կատարում, եւ նույն Աշոտ Ֆիլիպոսյանը նա դասավանդում է եւ հանդիսանում է Աբովյանի ինստիտուտի հայոց պատմության ամբիոնի վարիչ, հասկանում եք, նա կերտում է մեր երիտասարդ սերունդը այսպիսի գաղափարներով, դա էլ է զավեշտալի։ Այո, իմ ձեռքի տակ է ի դեպ այդ դիմումը վարչապետին, որտեղ շատ բավականին մանրամասն նկարագրված է խնդիրը, եւ ես հարկեմ համարում ձեր թույլտվությամբ նանա երկու մեջբերում անել, որտեղ որ նշվում է, թե ովքեր են ճանաչել, հա, այդ մասը, ընդամենը մի պարբերություն, եթե դեմ չեք, ընթերցեմ, ովքեր են ընդունել, որ քարահունջը աստղադիտարան է, բացի Փարիզ հերունուց եւ հայ գիտնականներից։ Ուրեմն հայ եւ համաշխարհային մի շարք հայտնի գիտնականների կողմից ընդունվել է, այդ թվում գիտությունների դոկտոր Շվեյցարիայի Կլայների Եվրասիական աստղագիտության միության նախագահ Բոչկարյովի, հնագույն քաղաքակրթությունների աշխարհաչափ հետազոտող Գրահամ Հենկոկի, Մեգլեթային համալիրների հայտի մասնագետ պրոֆեսոր Ջերալդ Հոկինսի, ինչպես նաև Նովոսիբիրսկի աստղադիտական գեոդեզիայի ակադեմիայի ավագ դասախոս Ելենա Գիենկոյի, հնագետ անկախ փորձագետներ Խինկիկյանի, մաթեմատիկոս, կենսաֆիզիկ և կենսաբանական գիտությունների թեկնածու Վահրաջյանի, անկախ փորձագետ հետազոտող Գևորգյանի, Օքսֆորդի համալսարանի և Մեծ Բրիտանիայի թագավորական աշխարհագրական ընկերության գիտաշխատողների և ելի շատ գիտնականների կողմից քարահունջի աստղադիտարան լինելու գիտական հիմնավորումները կրկին անգամ հաստատում են հերունու տեսությունը։ Այսինքն այս բոլոր մարդիկ ճանաչել են, ընդունել են, որ քարահունջը եղել է հնագույն աստղադիտարան, և ահա մի գիտնական, ով հիմա ներկայացնեմ, թե ով է ինքը, ուրեմն Հայաստանի Հանրապետության Պետական Մանկավարժական Համալսարանի Պատմության ամբիոնի վարիչ, Հայաստանի Մշակույթի Նախարարության Պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրերի պահպանության ծառայության ՊՕԱԿ-ի գիտքարտուղար, միջգերատեսչական հանձնաժողովի անդամ, պատմական գիտությունների դոկտոր Աշոտ Ֆիլիպոսյան։ Եվ ահա այս մարդը, որը պիտի ընդհակառակ, ինչպես նանան ասաց, սերունդներ դաստիարակի մեր պատմամշակութային արժեքները, իր ամբողջ գործունեության նպատակն է համարում հերքել պատմական ճշմարտությունը եւ նաեւ Հայաստանը որպես տիեզերագիտական կենտրոն, այն ինչով մենք հպարտանում ենք նաեւ վերացնելն է։ Սա իսկապես շատ ավելի կարևոր փաստ է ԱԱՑ-ի համար հատկապես, քան օր ու գիշեր Սորոսների մասին խոսելու փոխարեն ավելի լավ է կոնկրետ փաստի հետևից գնան։ Եվ նանա, ի՞նչ քայլեր եք դուք նախատեսում հետագայում, ապագայում։ Ուրեմն, ինչպես ասեցիք, այս նամակը, որը մենք վերջին նամակը
ուղարկել էինք վարչապետին, այնտեղ մանրամասն օրենքների բոլոր խախտումները նշված են, այն 7 էջ է իդեպ ՀՀ օրենքի որոշումների եւ եվրոպական հնագիտական կոնվենցիայի մի շարք դրույթներ, կնետ պեղումներ ասացները կատարվել են այսպես բացահայտ մի շարք խախտումներով, եւ ունենալով այդ բոլոր օրենքները կցել ենք, ամեն ինչ այդ նամակին կցել ենք, խախտումները մանրամասն, այսինքն ունենալով այս հաստեր, նախարարությունը ինքը պետք է դիմեր պատկան մարմիններին, այսինքն դա իրենց գործառույթն է, բայց իրենք այդ բանը ինչ-ինչ պատճառներով չեն անում, ասում են ուզում եք դուք արեք։ Բայց ձեր գործը ո՞րն է, լավ է դեպքում դուք արեք։ Իդեպ ես այդ տեսանյութը կառաջարկեմ, մենք ցուցադրենք այս հարցազրույցից հետո, որտեղ որ ճարտարապետը, եթե չեմ սխալվում, ինքը այցելում է հերթով, այսպես բոլոր գրեթե բոլոր, այնտեղ կա 340, քանի քար կա այդտեղ, 222 քար, ու ինքը անցնում է որոշ քարերի մոտով եւ հերթով բացատրում, թե ինչ է, բայց մի հետաքրքիր փաստի մասին նաեւ խոսեց, որ այդ ընթացքում, երբ որ իրենք նկարանում էին անում, տուրիստներ էին գալիս Բրիտանիայից, մի մեծ խումբ էր, ասում էր, որ այստեղ է, եւ մարդիկ եկել են, չգիտեին ուր էին եկել, այսինքն քարեր են ու վերջ, չկա որևիցե, այո չկա ոչինչ, ընդամենը քարեր են, մարդիկ գալիս էին, նույնիսկ կարող է հարց առաջանալ, ինչի են մեզ բերել այստեղ, որ քարեր նայենք, թե այդ քարերի անցքերը ինչ է սա, այսինքն չկա այդ պոակը, որը ֆինանսավորվում է, այդ ֆինանսները, որ ստանում են, չգիտեմ, ինչով են զբաղվում այդ մարդիկ, ընդամենը ոչնչացնելով, սա եւս փաստ է, եթե ቱրիզմի մասին են մտածում Հայաստանի նոր իշխանությունները, հատկապես այս հանգամանքի վրա պետք է ուշադրություն դարձնեն։ Եվ խնդրեմ, ապագածը չեն մտածում, ասում են, որ թող չբերեն այստեղ տուրիստներ, սա միայն դամբարան է, հասկանում, դամբարան ամբողջ աշխարհում կա, այդտեղ է կա դամբարան, բնակատեղի է եղել, ամենտեղ ապրել են մարդիկ, ամենտեղ թաղվել են մարդիկ, ինչպես են մեր եկեղեցիների բակում էլ են թաղվել, հա, ինչ որ նշանավոր մարդիկ, մեկը մեկին չի խանգարում եւ չի հերքում մեկը մեկին, հա, իրենք ինչպես ասեցիք, իրենց արժանիքները, իրենց բոլորի այդ մի քանիսի կենսագրությունները, եթե շարես իրար հետևից, Փարիզ Հերյունու միայն պարգևների ցանկը ավելի մեծ է, մարդբի, որը ստացել է մեդալ, չգիտեմ, օրինակի համար, հա, Ֆրանսիայի կառավարությունից, մարտով ստացել է Վազգեն առաջինից մեդալ եւ այլ եւ այլ, 340 գիտական աշխատությունների հեղինակ է, եւ ի վերջո ես ավելացնեմ, եթե կարելի, այդ Արագածի հարավային փեշին կառուցված դիտակը, շատ հանրայտ, որը հայտնի որպես Հերյունու դիտակ, ի վերջո իր 25 տարվա պայքարի արդյունքում ստեղծված դիտակն էր, որը նաև հայտնագործություններ կատարեց խորհրդային միության վերջին տարիներին, հետո անկախության տարիներին, այսպես սառեցվեց, որտեղ ֆինանսավորումը դադարեցվել եւ մինչեւ հիմա այդտեղ մնացել է, եւ օտարերկրյա գիտնականները կարծում են, որ այնտեղ կարելի է աշխատացնել եւ ուղղակի պետք է վերազինում տեխնիկական, մինչ օրս անուշադրության է երևիս մատնված, եւ նաեւ ուզում է այդ մասին հարցնել, ինչ ծրագրեր կան, կարծեմ նաև հիմնադրամ է ստեղծվել, դիտակը վերակ է ստեղծել, դրանով զբաղվում է իմ հորաքրոջ աղջիկը Արենիկ Սարգսյանը, ով շարունակում է, ով դասավանդում է հիմա Պոլիտեխնիկ ինստիտուտում անտենաների տեսությունը, ով կար միակն է երևի այդ անտենայի վրա, ով կարող է աշխատել, հա, ով պապայի աշխատել է ժամանակին, ցավը նրանում է, որ անտենան այդ տարածքը տվել են չափագիտության ինստիտուտի, որը կոպիտ ասեմ, որ հասկանալինի, քշերքներով զբաղվում է, շուկայի քշերքների ստուգումով եւ այլն, ինքը չի պատկերացնում, ուրեմն անտենան ինչ բան է ու ռադիո չափումները ինչ բան են, իրենք չգիտեն դա ինչ անեն,
ոչ աշխատացնում են, ոչ էլ թողում են ինչ-որ մեկը մի բան անի վրան, հիմա էլ ուզում են հանձնեն բան, միտալալում, ոնց է։ Հա, մետաղի ջարդում։ Այո, եւ այդպեսի բան անել, իմ քույրս պայքարում է, որպիսի ներդրողներ կան արտասահմանից, որոնք ասում են մենք պատրաստ ենք ներդնենք միլիոններ, որ դա վերազինենք եւ նորից սկսի աշխատել աստղադիտակը, բայց առանձնացրեք էլի պետական, սարքեք առանձին կառույց, առանձին ինստիտուտ պետական։ Մենք իմանանք ում ենք մենք տալիս, մենք չգիտենք այդ չափագիտությանից, ով է, ուր կգնան գումարները, առանձնացրեք, հիմա սրանք կպել են ու չեն թողնում, հիմա գնում է այդ պայքարը, կառավարության հիմա ինչ-որ գնում են քննարկումներ և կարծես թե այդ գործընթացը շատ դանդաղ, բայց շարժվում առաջ, հուսանք, որ հաջող կլինի և կհաջողվի քույրիկիս անջատել, հա, այդ ստեղծել մի ուրիշ կառույց և կոչվելու է Հերունու տիեզերական կենտրոն, կկոչվի, հուսանք, որ կիրականանա։ Հաջողություն եմ մաղթում ձեզ, տիկինանավ, և շնորհակալություն եմ հայտնում հետարքիր զրույցի համար, մենք միշտ կապի մեջ կլինենք, ցանկացած պահի պատրաստ ենք արձագանքել և այս Հերունու աստղադիտական կենտրոնի և նաև Քարահունջի հետ կապված բոլոր խնդիրներում, շնորհակալություն զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալություն, խնդրում մի բան ուղղակի ասել, որ եթե Սփյուռքը մեծ նշանակություն ունի իր դերը այս հարցում, իր ձայնն էլ բարձրացնի, չգիտեմ, այս կամ այն ձևով երևի ինչ-որ լծակներ ունեն, թե մենք փորձում ենք հարցը ազգային ժողով տեղափոխել, այնտեղ քննարկումներ անել, Սփյուռքի կողմից էլ միգուցե դիմել, և եթե կան այստեղի բոլոր մասնագետները, հնագետները կախվածություն ունեն Ֆիլիպոսյանից, և դրա համար ձայն չեն բարձրացնում, որովհետև ինքը լիցենզիա տվողն է, ինքը գիտական աշխատանքների հետ կապ ունի, ֆինանսների հետ կապ ունի, բոլորը վախենում են խոսեն։ Եթե Սփյուռքում կան մասնագետներ, հնագետներ, պատմաբաններ, աստղագետներ, հարակից մասնագետներ, իր ձայնը կոնե իրենց ձայնը բարձրացնեն, գրեն կամ ինչ-որ տեղ ելույթ ունենան, իհարկե շատ կօգնի, ինձ թվում է այս հարցին, պիտի միավորվենք, մենք բոլորս միասին այս հարցը փորձենք լուծել, որովհետև Քարահունջը մեր ինչպես կարող են ձեզ կապվել, ինչպես կարող են ձեզ կամ խմբին կապվել, եթե լինեն այդպիսի մարդիկ։ Ինչ կարող են կապվել Facebook-յան էջով #գտնել Նանա Հերունի, մենք ունենք իմ տղան որդին Միքայելը ստեղծել է Save Քարահունջ, փրկեն Քարահունջը էջ, որտեղ բոլոր ինֆորմացիան կա, իրադարձությունները ինչպես են տեղ ունեցել, կամ ինձ կամ մեր էջի Save Քարահունջ կամ փրկեն Քարահունջը, այո, Քարահունջ էջի միջոցով կարելի է մեզ հետ կապնվել։ Ես էլ եմ շնորհակալ, Արտուր, որ անդրադարձաք այս թեմային և հետաքրքրվեցիք, դա շատ կարևոր թեմա է, մենք քիչ գիտենք այս պահին Քարահունջի մասին, շատեր ընդհանրապես պատկերացում չունեն, բայց մենք այնտեղ դեռ շատ բացահայտելու բաներ ունենք, ինքը իր առեղծվածը դեռ շատ գաղտնիքներ է իր մեջ պարունակում, ինքը մեր տիեզերքի հետ կապնա և այլ և այլ, ինքը բավատարօրինակ բաներ ասեմ, ինքը դարեր ի վեր պաշտպանելա հայ ժողովրդին և այսօր ինքը պաշտպանության կարիք ունի։ Անշուշտ։ Եվ վերջո պետք է հետազոտությունների անցկացնել, բացահայտելու և ոչ թե թեման փակելու և հերքելու։ Ուզում ենք, մենք պահանջում ենք, որպեսզի կոնսերվացնեն այդ պեղումները և Քարահունջը նորմալ վիճակում փոխանցվի հաջորդ սերունդներին, երբ որ կլինեն տեխնիկական հնարավորություններ հետազոտելու ռադարներով և այլ և այլ, հիմա շատ ուրիշ հնարավորություններ կան ուրիշ տարբեր երկրներում, և փոխանցենք մեր եկող սերունդներին, որպեսզի նոր բացահայտումներ անեն, իսկ հիմա մենք առաջարկում ենք կոնսերվացնել այդ պեղումացածները։ Շնորհակալություն, հաջողություն եմ մաղթում, իսկ ձեզ սիրելի հեռուստատեսի տողներ, առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը նկարահանում է սիրողական մակարդակի, բայց այնտեղ նկարանում է Քարահունջից և ցույց է տալիս, թե ինչու է այն, մասամբ նաև
ցույց է տալիս, թե ինչու է այն աստղադիտարան։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։ 2018 թվականի հոկտեմբերի 16-ն է մշակութային արժեքների եւ ազգային արժեքների պաշտպանման արշավ են կազմակերպել իբրկություն Քարաունջի աստղադիտարանի։ Ինչի իբրկություն, որովհետեւ նորից վերջերս խոսակցությունները շատացել էր եւ պեղումները արդեն վերածվել էին վանդալական աստիճանի։ Եվ պետք է գանք, մենք մեր աչքով տեսնենք, թե ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում պեղումների արդյունքով, մի քիչ ուշ ես ձեզ ցույց կտամ։ Ես մեր Facebook-յան ընկերներին խոստացել էի, որ ցույց կտամ Քարոնջ աստղադիտարանի հիմնական և ամենակարևոր գործոնը, թե ինչու են այս քարերը աստեղ նայելու համար։ Խնդրեմ, քարերից մեկը, բոլոր անցքերով քարերը ունեն հատուկ մարդու կողմից տաշված, հարմար դիտելու համար փորվածքներ։ Կաշխատեմ հնարավորինս բոլոր քարերը ձեզ ցույց տալ։ Այդ քարը մի հատ չի, երկու հատ չի։ Եվ հանգիստ հարմար, հարմարավետ նայելու համար մարդիկ, որտեղ աստղերին նայում են ոչ թե մի րոպե, երկու րոպե, այլ ժամեր շարունակ, այդ թե ինչի համար են նայել աստղերին, դա իհարկե մտածելու տեղիք է տալիս, վարկածները տարբեր են, բայց որ քարերը աստղ նայելու համար են, այսինքն աստղադիտարան է սա, դրանում կասկած չկա։ Ամենապարզ մեթոդը, խնդրեմ, ցուցադրում եմ առաջի քարը, առաջի վերջից ամենամոտիկ կանգնած քարը, ուրեմն ձեռքը դրեցիր, նստեցիր քարի վրա, այսպես կարող ես ժամերով նայել։ Շարունակենք, անցնենք մյուս քարին։ Խնդրեմ, մոտեցանք հատուկ հորվածքներով համար երրորդ քարին։ Այս քարը լեգենդար քար է, որովհետև մեր ընկեր Գորը Կալինինգրադից մոտ 2-3 տարի առաջ նկարել էր, եւ այդ նկարած ֆիլմը պտտվում է ամբողջ համացանցում։ Իսկ քարի առաջի հայացքից որ նայում եք, ասում եք, որը բխային ինչ որ սառած կտոր է քարի վրա անցած, բայց ոչ, ուշադիր նայեք այս ոսիկի տաշվածքը, ինչ լավ մշակված է, ուշադիր նայեք ծնկի դնելու տեղը, ուշադիր, եւ երկրորդ ծնկի դնելու տեղը, հիմա ցույց եմ տալի կիրառման եղանակը, նայեք ծախտունքը ֆիքսում ենք, ուշադիր աջ ձեռքը վերևից ունի նորից բռնվելու տեղ եւ աջ ոտքը, եւ նայեք արմունկը դնում եք եւ դեմքը, եւ դու իդեալական ֆիքսված ես, չէ՞։ Այդ կապերտ նայեք, չես շարժվում, նայեք ծնկները խի ասենց արա, որպեսզի դու ու նայեք ողնաշարի ուղղությունը, հլը նայեք ինչ լավ արևը մեջից հիմա երևում, հլը նայեք ուղիղ արևը կենտրոնում ա, շատ հետաքրքիր, ծաղկում, աճում, արմունկ, նայեք արևը ոնց արևը, չի կար արևը տես տոշնի սարկած արևը, հենց կենտրոնը մի ֆանտաստիկ, տեսեք ինչ լավ երևում է երկինքը։ Իմիջալոց երկինքը երևում է բոլոր անցքերով քարերից, և համարյա բոլորի վրա հատուկ հարմարավետ նայելու համար արված են փորվածքներ։ Գնացինք առաջ, մնացածը ցույց կտամ, սա մի քար չի, երկու քար չի, ամբողջ անցքով քարերի վրա այդ հարմարավետությունը կա։ Մոտեցանք հաջորդ քարին,
Խնդրեմ, տեսեք, ստեղ նաս փորվածքներ կա, որ պարզ երևում է, որ սա բնական փորվածքներ չէ, այլ մարդու կողմից արած։ Իսկ մարդը այս կոպիտ քարը, բազալտը, ինչի պետք է դներ տարշեր, չարչարվեր, եթե հատուկ նպատակ չունենար։ Իսկ աստղերին նայելը, դա շատ հատուկ և շատ ցանկալի ցանկություն է եղել, հատկապես մեր հայերիս համար, որովհետև մենք երկինք նայող և տիեզերքի հետ կապ պաշտպանող ազգ ենք, մինչև այսօր։ Իսկ Հնագետ Փիլիպոսյանը, նա ասում է, որ հայերն ուր, աստղագիտությունն ուր, այսինքն մի առիթով ֆիլմի սյուժեի ժամանակ ասել էր, հայերը բան ու գործ ունեն, աստղագիտությամբ պետք է զբաղվեն կամ աստղադիտարաններ սարքեն։ Այսպես ժամերով կարող եմ նստել նայել, անցքից ուղիղ երևում է երկինքը։ Այ խնդրեմ, հերթական քարը, ես չեմ մալարի, հատուկ որտեղ եկել եմ մեծ նպատակով, կանցնեմ ես բոլոր քարերը ու ձեզ ցույց կտամ, որ քարերի անցքերը արված են հատուկ աստղ նայելու համար, որտեղ անցքերի շուրջը մարդու կողմից արված հարմար ձեռքը դնելու համար, հարմար փոսեր են արված։ Հիմա ճիշտ է, Արտուր, հլնայի։ Գերուսամ, իհարկե։ Հա, հլնայի։ Գերուսամ, ինչի մասին է խոսքը։ Բազում հարմարանքներ կարող են լինել։ Բարև։ Այստեղ կան քարեր, որ ընկած են գետնին։ Կարող է իրանք առաջ կանգնած են եղել կամ շատ հավանական է պարկած են նայել, որովհետև աստղերին նայելը պարկած բավականին հարմարավետ է և բոլորս գիտենք, ինչքան լավ են նայվում պարկած աստղերը։ Շատ հավանական է, որ այս կողմից նայել են պարկած։ Հերթական քարը խնդրեմ, ես անվանում եմ ամենակոմֆորտ, ամենահարմարավետ քարը։ Այս քարի վրա կարելի է ոչ թե ժամերով, այլ օրերով պարկած աստղին նայել։ Տեսեք ձեռքի տեղը։ Եվ շատ հանգիստ երևում է երկինքը, երկնակամարը։ Հաստատ ոչ մեկի մտքով չի անցնի, որ սա արելա բնություն է։ Սա արված է մարդու ձեռքերով, որպեսզի այսպես երկար ժամանակ նայես աստղին։ Խնդրեմ, այստեղից էլ պարզ երևում է երկինքը, իսկ օգոստոսի 11-ին այստեղից լավ երևում է Օրիոնի 3 աստղը մեր հայկի համաստեղությամբ։ Ահա խնդրեմ, հարմարավետ քարից մեկը նույնպես, տեսեք ինչ հարմար, հատուկ արված տաշվածքներ են, հատուկ, և էլի երևում է երկինք։ Մարդիկ, որոնք որ աստղերին նայել են, նրանք էլ են եղել յուրօրինակ, այսինքն ունեցել են իրենց ոճը և իրենց մոտեցումը։ Տեսեք, ես քարի մոտ էլ ուրիշ ձևա, խնդրեմ, տեսեք։ Նույնպես շատ հարմար է և էլի տենում ենք երկինքը։ Ես ինչպես ասեցի, ինձ քարաունջի քարերի մեջ դուր է գալիս, որ ամեն քարի մոտ հարմարավետ նայելու համար փորվածքները տարբեր ձևի են, միանմանակներ չկան, անգամ մոտիկ։ Շատ հետաքրքիր է, երևի ամեն մարդ իր ոճին համապատասխան արել, որ տարբեր լինի, հետաքրքիր լինի, երևի թե տենց,
Սա քարերից մեկն է, որը պատտվել է։ Որ համարն է գրած էր, հա։ Սա 90 համարի քարն է, որը շուռ է եկել։ Անցքը տեսեք որտեղ է։ Տեսեք ինչ մեծ դժվարությամբ սա բավականին կոպիտ բազալտ է։ Սրան տաշել այդքան հեշտ չի, բայց մարդը համբերատար, հարմար, տեսեք ինչ փոս է փորել ձեռքը հարմար դնելու, երկար նայելու համար։ Քարաունջի հետաքրքիր քարերից մեկը։ Հիշեք, երբ որ լինեք քարաունջում, խնդրում եմ, նայեք, խնդրեմ, 90 համարի քարը։ Այդ որ իրեն կանգնեցնեն իր տեղը, որից մի օր, որ ստեղ ազգային պարկ ստեղծվի ու դա շուտով կլինի, բոլորովս միասին կհասնենք դրան, այս քարերը իրենց տեղերը կդրվի եւ կտենաք ինչ հետաքրքիր քար, տեսեք ինչ խորը փորվածք ունի։ Մարդը չարչարվել է, որ սա արել է, ուրեմն դա իրան պետք է եղել, ուրեմն իրան դա պետք է եղել աստղ նայելու համար, իսկ աստղ նայող մարդիկ սովորական մարդիկ չէին կարող լինեին, դրանք կլինեին հայերը։ Դեպի առաջ։ Բոլոր անցքերով քարերի վրա հավատացեք ինձ, այդ հարմարավետությունը արված է, կարող եք ինքներդ գալ, տեսնել և փորձարկել, և կհամոզվեք, որ քարերը իրոք քարի վրա արած անցքերը և քարերը հատուկ աստղ այելու համար գործիքներ են։ Այդ է ինչի համար են մեր նախնիները աստղերին նայել։ Տարբեր վերսիաներ կա։ Իհարկե, եթե քարը աստղ նայելու համար է կոչված, աստղ դիտելու գործիքը, և քանի որ քարերը շատ են, նշանակում է այս տեղանքը աստղադիտարանը։ Հիմա վերադառնանք, ինչպես խոստացել էի, պեղումներին։ Այստեղ պեղում չի կատարվել, այստեղ վանդալիզմ է կատարվել։ Ինչ են ուզում այս քարերից մեր հնագետները, ինչ ամբիցիոզ պլաններ ունեն և ինչ են ուզում մանգան, թե պարապեն անգործել մնացել, ասել են, թե հատուկ նպատակով, երևի թե հատուկ նպատակով քանդում են մշակութային հզոր արժեք ունեցող տարածքը, որտեղ սա Հայաստանի ամենաարժեքավոր, ամենաբացարձակ բարձր արժեք ունեցող հնադարանն է, մշակութային արժեք ունեցող տեղն է։ Մտածված ձևով, ինչ պլաններով, ուրիշ ձև ասել չի լինի, որտեղ իրենք հերկողները թե այստեղ աշխատող և թե Facebook-ում գրող, նրանք բոլորը շատ լավ գիտեն, որ այս քարերը աստղ նայելու համար են, բայց ինչու են հերքում, այդ դա արդեն լուրջ մտածելու և լուրջ զբաղվելու խնդիր ունի, որի առաջին հայցը հատուկ էլ նպատակի արշավի և հետո գործունեության կատարեցինք այսօր, և որը պետք է լինի շարունակական, մինչև որ ձեռքերը չքաշեն մեր մշակութային արժեքներից և մեր ազգային արժեքներից։ Հիմա խնդրեմ պեղումները ձեզ ցույց տամ, ինչ է կատարվել։ Ուրեմն խնդրեմ, պեղել են, սա պեղում չսա վանդալիզմ է, ինչ են ուզում քարաունջի աստղա դիտական գործիք համարվող քարերի հիմքերից։ Ուրեմն Փիլիպոսյան հնագետը, որի նշանակել են այս պեղումների գործընթացը, իր երազում եկել է, որ այստեղ առաջ եղել է բնակավայր և բնակավայրի պարիսպն է։
Այդ որ հայ մարդը, կամ որ մի հիմար է կառուցի պատ, հետո վրեն պատ քշին։ Դες բան կարալնի, չի կարալնի, չէ՞։ Հետո պատը սենց անկապ քարերով ոչի արվել։ Այսինքն սայմայրանք բեղել են, որ ասեն, որ այս պատը ցանկապատ է։ Բայց ես ինձ էստե քարերի տակ։ Չէ, վերևինն է ցանկապատ։ Վերևինն ցանկապատ։ Ուզում ես քարի տակ։ Ոնց պատ են քշինում, որ վրեն պատ ցանկապատ շինեն, որինչ։ Որինչ։ Ասում եմ պաշտպանական։ Ինչ պաշտպանական։ Եթե այն կողմից ես չէի կարա մտնեի այստեղ։ Կամ այն կողմից ես չեմ կարա մտնել, կամ ցենց խոսքի օրինակ բան ունեցող տարածություն, ես ինչ պաշտպանական։ Բան կարա լինի, հա՞։ Սա իրականում համարվում է հիմք ճշգրիտ գործիքների, աստագիտական գործիքների, այսինքն անցկերով քարերի համար։ Մի բան էլ ասեմ։ Հնագետները բեղել են քարերի տակ, մեծ ակնկալիքներ չեն ունեցել, որ իրենք այստեղ ինչ-որ մի կարևոր բան իրենց համար գտնեն։ Հետո ահավակել են, թե գտել են խեցի, որը 2000 տարեկան է։ Խեցի տարիքը այսօր կարողանում է ճիշտ որոշվի հատուկ գործիքների միջոցով։ Եվ դրանով ասում են, որ Փարիզ հերոնու աստղադիտարան վարկածը, որը 8000 տարեկան էր ըստ հաշվարկների, փչվում է։ Ոչ, այդ խեցին իրենք են բերել գցել ստեղ, ուրիշ տեղից, և ասել, թե այստեղից են գտել, և եթե անգամ խեցին այստեղից գտել են, դա չի նշանակում, որ այս քարերը 8000 տարեկան չեն, այս կոմպլեքսը։ Տեսեք, թե վանդալիզմի հետևանքը, իրենք գիտեն, որ այսպիսի մեծ ահավաք է բարձանալու, բայց գնացին դրան, որովհետև սրատակ թաղված է բավականին խորը ճշմարտություն, այսինքն մտածված ուզում են մշակույթը, հզոր մշակույթը, հին մշակույթը վերացնել։ Որպես վերջաբան ուզում եմ ասել, որ ոգեշնչիկներ են, բայց իրենք անտեր երեխաների պես գալիս են հարահումս, պտտվում են, չգիտեն ինչ անեն, չգիտեն ում նայեն, այդ ցուցանակի վրա անկապ ինչ-որ աբստրակտ բաներ է գրած, ոչ մի բան կապ չունեցող աստղադիտարանի հետ։ Նոր մի կես ժամ առաջ Անգլիայից, չգիտեմ, Եվրոպայից մի ավտոբուս տուրիստ էր եկել, այս մարդիկ պտտվում էին առանց գիտ, չգիտեին ինչա չի, մոտիկանան այդ քարերին, չմոտիկանան, տեսնեն, ինչ տեսնեն, հասկանան, չհասկանան, իրանց ուղարկել են ստեղ առանց ոչ մի բանի, անտերի պես։ Տեսեք ինչա կատարում, մտածված ձևով աստղադիտարան վարկած ճզմով և կամաց-կամաց վերածվում այս պեղումներով, այդ ծախված հնագետներով, չգիտեմ ես պահապան, ստեղ Աշոտ Ավագյան կա, ինչ պահապան, որ թողնում է այս ամեն ինչ ասած վանդալիզմով ներկայացնեն կարողանալ։ Աստղադիտարան վարկածը մեզ պետք է, որտեղ մենք աստղերին նայող, աստղերից ինֆորմացիա վերցվող ազգին, աստղերի հետ կապված սկսած մեր այն ուբենից վերջացրած ամեն ինչով։ Մենք սազում ենք աստղադիտարանին։ Մենք եթե այս երկար տարածություն բերենք զբոսաշրջիկին, ասենք, գիտեք, ստեղ բնակավայրը, որ չգիտենք ով է ապրել, ստեղ էլ դամբարանը չգիտենք ով է թաղված, կասի բերեցիք, հասցրեցիք ստեղ, որ ինչ ցույց տաք։ Իսկ աստղադիտարանի վարկածը մերն է, որը ապացուցել են բոլորը, շատ մարդիկ, որը զգում ենք մենք մեր մեջ, քանի որ մենք հայ ենք ու գիտենք ինչ բան է աստղ, ինչ բան է տիեզերք։